Աղջ բաքսեցավ այդ վաճառատունեն մանր-մունր բաներ գնելու պատրվակով, անթիվ անհամար ծրարներ կղրկեր տուն, զորս մարտիրոս հոժարափույթ կտաներ, ու երբ պատահեր, որ իր մեծաճող շրջազգեստը երիտասարդին դպեր, կամ դրան տալու արթիվ իր քնքուշ ու փափուկ ձեռքը անոր լայն ու ամուր ճղուն ձեռքին հանդիպեր, սարսուռը կանցներ իր մորթին վրայեն. Երբեմն տունը կգտնվեր ու մոռացված հանձնարարություն մլսելու համար, մարտիրոս միջև հանմին երանավեց սենյակ կերներ, այսպես շարունակեց տիկինը ատենը, բայց հետո համբերությունը հատավ, վերջապես այդ գեղեցիկ համալը սեպելու մարդ չէր. Բայց միշտ հնարամիտ ճարտարությամբ իր տեսակցությունները կարգադրեց այս դրսեցի տղուն, որուն անփորձ բարձմտությունը իր տարփանքին սաստկությանը չափ մեծ էր։ Կզգար, որ հիմարություններ ընելու կարող էր անոր համար, ու թաղված գազմը գտնող ագահի մը պես իրեն միայն վերապահել ու հատկացնել կուզեր ձայն։ Մինչդեռ մարտիրոս, որի լեռնեցի մարդուն բնությունը ձգելու ատեն ունեցած չէր, այս քաղաքի մարդուս ու կիներուն վրա հավասարապես կզարմաններ։ Եվ այս բոսանքներուն մեջ մոլորված, հայրենի տնակին մեջ թողած օրինավոր ամուսինը չէր հիշեր այլևս, այն արցունքով գրված տողերը զորս հերկին իր ձեռքը կհասցներ, անոր քարացած ու ապականած սիրտը շարժելու անկարող էին, ստակ կղարկեր, որ չափ որ կուզեին, բայց դառնալու խոսք մտիկ չէր ներ։ Ձմեռնամուտին շրջակա գյուղերեն շատեր պոլսեն դարձան եկան, ամուսիններ, նշանածներ ու աղջիկներ խնդացին, գյուղային ու ընտանեկան կյանքը իր բոլոր սուրբ ու մաքուր եռանդովը վերակենդանացավ։ Խաչոն այդ վերադարձողներն էր, արտմը ու զույգմը ես գնելու չափ ստակ ժողվեր ու եկեր էր, նշանած էր արդեն ու հարսանիքը չուշացուցին։ Մարտիրոսի մեկ հոր եղբայրը կնքահայր եղավ, ամենքը կսիրեին Խաչոն, ուրախության տոնի օր մի եղավ հարսանիքին օրը։ Զարդար հոն էր, իրենն էլ ճիշտ 6 տարի առաջ այդպես ուրախությամբ տոներ էին հարսանիքը, դրացի ու գյուղացի եկեր էին, այո, ճիշտ այսօրվա պես 1000 մաղթանքներ ընելու։ Բայց քանի մա օր վերջը Էրիկը ձգեր, գացեր էր զինքը ու ալչեր երևցեր, և իր առանձնությունը ու լքումը ամոթ մը կթվեր իրեն այս ցնցահույս բազմության մեջ, ետ դարձան հետևյալ օրը իրենց ամայի տնակը բոլորովին մութ ու խավա երևաց իր աչքին, գուցե 10-րդ անգամ ըլալով սրտաբուխ ուխտով եկեղեցի վազեց ու տիրամոր պատկերին առջև արտասվելով իր խնդիրքը հրավ, և տիրամայրը արծաթե թագը գլխուն ունկնդրեց իր սևացած ոսկեզոծ շրջանակեն, ինչպես շատերուն աղաչանքներուն էր ունկնդրած։ Ապա ձմեռը հասավ իր բոլոր սաստկությամբ, իբրև թե այս հայրենիք դարձողներուն հիշեցնելու համար, որ հարմար ժամանակին հասած էին հայրենի վառարանը, ու պոլսեն լուրեր տեղեկություններ կուտային գյուղեգյուղ անոնց վրա, որոնք այս աշնան չէին կրցած միասին դառնալ։ Կարապետ հաջորդ տարին, իսկ Կիրակոս մյուս պիտի դառնար, միայն մարտիրոսի վերադարձին խոսք չկար, հետո ձյունը սառույց ամեն կողմ, ամեն ոք իր տան մեջ փակված, և այսպես տարիմը ևս լրացավ։ Փրենթան իր վայելչակած պահապանը աղեկ ճամփու մեջ էր, մոլորությունը ապականությունը սահուն զառիվայր մնե, որուն կեսի վրա կանգ առնել դժվար է։ Տարիները կանցնեին միշտ, ու ինքը Փերայի փողոցներու մեջ կշրջեր, թափառահաց, միշտ մաքուր հագված, ազիլված, սև պեխերը ոլորուն ու հնդիկ իշխանի մը պես պահելով իր հայրենի զգեստները, որոնք իրեն այնքան աղեկ կվայել էին։ Օր մը միայն փորձի համար եվրոպական զգեստներ հագած էր, և այն օրը ոչ մեկ երեսը նայեցավ։ Հիմա Փերայի ամեն սովորությանցը, զբոսանքներուն մոլորությանցը տեղյակ մեկն էր, բավական ատենի վեր ահա կվարեր գեղեցիկ ու առույգ հսկա մարդու դերը։ Այս կյանքը չէր կրնար տևալ այսպես, իր ազդած հրապույրը կռամկանար, արջի հետաքրքրությունը կնվազեր։ Նոր եկող պարզամիտ տղա չէր, բայց ինչ հոգուտ, հարուստ տիկնած համակրությանը ծառաներու վրա կեցող թռչուններուն պես անհաստատ է։ Իր պաշտոնապանուհին ճամփաց էր զինքը, ու խանութին մեջ հին օրերու վաստակին 10-րդ անգամ չուներ։ Մոտան անցնելը այդ վաճառատան մեջ գտնվող բոլոր նյութերուն ճակատագիրն էր, և ինքնալ այդ նյութերն մեկը եղած էր բավական ատեն։ Սակայն վստահ,
ու հանձնապաստան ձև մստացել էր, ու իր երիտասարդության ատեն մնացած վարժությամբ, եթե ոչ տիկիներու, գետկար կարողներու կամ ասի տանդին տուներու մեջ աշխատող սպասուհիներու մոտ հարգի էր։ Հանկարծ հայրենիքեն թուղթ մը եկավ, որ բռնիկը հիշեցներ իրեն մոռացած ու ոտնակող խրած սրբազան պարտավորությունները։ Այն բարակ, պահարանին մեջ են ելող քարածայր թուղթի կտորը անխուսափելի պարսավ մներ ուսկից ակամա կամ չնար։ Այդ ազգա փոքրիկ սուրհանդակը ընտանի և անողոք մարդու կերպարանք կառներ ու զինքը կհանդիմաներ, որքան արժանի էր այս հանդիմանությանը, այն ատեն կզղճար, ինքն իրեն որոշում կուտար երկիր երթալուն, վաղանցիկ ու անհաստատ որոշում զորգործադրելու ուժը կպակասեր իրեն։ Ու այսպես կհամոզվեր, որ պոլիս մնալ է ուրիշ միջոց չկար իրեն, ու ժամանակը կանցներ։ Օր մնալ զգաց, որ տարի քառնելու վրա էր, սպիտակ թելեր կերևայն մազերուն մեջ, հայելին ավերացած ցուցուց իր դեմքին գիծերը, զարմացավ, ինչ շուտ, երկու օր մտածեց ասոր վրա, հետո դարձյալ շարունակեց իր արջի ընթացքը, հարցնողներուն ալ չեր ասեր, որ ամուսնացած է, բավական ատենի վեր, վաճառատունեն ալ ելած էր ու դրամի նեղություն ունեցավ։ Պարտիզակցի սպասուհիմը, վերջին մնացորդ իր նախկին հարաբերություններում, ավելցուցած բոլոր ստակը իր 4000 խրուշը կուտար իրեն, եթե զինքը կնության առներ։ Մարտիրոս բեռնակրթություն ունելու ուժ ու կամքը չուներ, գործ մը բռնել կուզեր ու գործ առանց դրամագլխի չլար։ Ինքն իրեն ասավ նաև, թե քանի որ երկիր չպիտի երթար, առանց կնոջ ապրիլը անկարելի էր։ Գախնի ու անձայն պսակվեցան, գողերու պես, առանց պատիարքարանին լուր տալու, բարեկամը հրավիրելու, ոսկի տվին քահանային ու խնդիր չմնաց, այս եղավ իր վարասկյանքի վերջավորությունը։ Հայրենիքը իր կինը կսպասեր, ձմեռ ամառվան, ամառը ձմեռվան կհաջորդեր, ու տարիները կանցնեին անփույթ ու անտարբեր իր թաղցալից ու սգավոր կյանքին համար։ Պոլսեն թուղթերը ցանցառ և ուշացած կուգային, փոլոսները չեն վճարիլալ, ու աները իր նամակներու մեջ կսպառնար հարսը, վրընտեր եղբոր երկրորդ փոլսուն ալ անվճար մնար։ Տանը մեջ ամենքը զինքը հանցավոր կբռնեին երկան անտարբեր ընթացքին համար։ Գացողները կշարունակեին պոլսեն դառնալ, պատանիներ կերթային պանդխտության տառապանքներուն պակասը լսնելու մայրաքաղաքին մեջ, ու թղթերը կճամփեին գեղեն, բարևները ընտանյաց անդամներու ողջ առողջ լալուն լուրերն ու ստակ հրկերու հավիտենական պահանջումներուն բաղկացած։ Պատասխան չկար, հարսը հիմա կատարյալ կին եղած, կրնա երբեմն անկյուն մը քաշված արտասվել։ Ամեն կիրակ մուտքի եկեղեցի կերթար, իսակործան ու գյուղին տնակներուն պես հին ու սևացած եկեղեցի մը, ուր պստիկությունն ի վեր կացած էր և ուր իր պսակ օրհներ էին։ Հոն, սուրբերու պատկերներուն դեմ զորս լուր, բայց անաչառ վկաներ կկարծեր իր ամուսնության, իր տառապանքը կպարզեր ու ջերմեռանդ աղոթքներով, որոնք հանդիմանության պես բան կնշանակեին, պատասխանատու բռներ կուզեր այս եկեղեցին իր խորանովը, մասունքներովը, բոլոր սուրբերովը, իր կործանած հույսերուն համար, սակայն այս հավիտյան բացակա իր կանը համար արած աղոթքները չէին փոխեր իր ճակատագիրը։ Այն ատեն հարկ կլար համոզվի, բոլորովին հույսը կտրել այս ամեն ժամ սպասված ու ամեն ժամ իր դերև եղած վերադարձեն։ Գիտեր ստույ գիտեր ալ, որ ամուսինը չպիտի գար, բայց իրիկունը առանց ուզելու քայլերը կարաշնորթեն զինքը այն արտը, ուրկե վերջին անգամ տեսած էր ու պոլիս ճամփած էր իր երիտասարդ Էրիկը։ Հոն կանգուն ու առանձին, հեռուն տարածվող ընթարցակ ու հարթ դաշտի վրա, պտտցնելով իր հետախույզ նայվածքը, այրին դեռ կսպասեր։